ինչ հաստված նախաձեռնեց աստիճան կառուցել դեպի մարթը Ու հետո বেরեք ընթունեք որ մենք մարթիկս ինչքան էլ նախաձեռնենք աստուն հանդիպելը եթե նրանից ཐུળտվություն եւ հնարավորություն մեզ չտրվի կարելի ասած անհնար է եւ իինչեւ քրիստոս այդպես է եղելա Մարթու հանդիպում աստու հետ եղել է անհնար Իհարկե вороշտեղ աստված բացառություններ էր արել զոաբերության կարքերը դրելի ինչ որ բաներ արևոր մարդ ինչ որ ձևով կարողանա մոտենա աստծուն բայց անթանու լառումով երկնքի ճանապարհը փակեր բայց աստված ցինքը նախաձեռնեց որ մենք միասին հանդիպում ունենանք երբեք չմտածես որ կոյ աստուն կո խելքով կո չգիտեմ խելոք լինելու պատճառով որ աստված քեզ ընտրել է կամ դու ես նախաձեռներ որ այսօր այստեղ լինես Պետք է այսպես մտածես, որ նրա ողորմությունը եւ շնորհքն է, որ ինձ բերել է ጢրոշտուն, որ հնարավորություն է ասել է, որ ես նրա հետ հանդիպեմ։ Որտեւ եթե նրա նախաձեռնությունը չլիներ, միայն ինքը գիտի մենք որտեղ կարող ենք այսօր լինել։ Եվ հարց առաջանում, այսօր կլինենք թե ոչ։ Որտեւ մարդիկ կան, որ ամենավերջի, ամենաեզրից են դից Քրիստոսին դարձել, որտեւ մի գույց է այնան այլևս չլինեին, մի փոքր են այն։ Եվ այսօր հատվածը, որ ընտրել եմ խոսալու, շատ հայտնի բաների մասին պետք է խոսամ։ Շատ անգամ խոսված, բայց դասյալ սերտիս մեջ դրվելա եւ հիմնական հատվածը, որտեղ ես պետք է խոսամ, առաջի Պետրոս թղթի ճրուղ գլխի 7-րդ խոսքից։ Ամբողջ պատգամը կառուցվածա երկու խոսքի վրա, իհարկե, իհա, որոշ համարներ որպես լրացում այս մասին կկցնենք։ Սակայն ամեն բանի աղջանը մտեցել է։ Ոստի զգաց եղեք եւ աղօթքի մեջ արթուն կեցեք։ Եվ ամեն բանից առաջ իրարու հանդեպ սրտանց սեր ունեցեք։ Շատ པարս համարը։ Միջայլից ասեմ, ինչքան հոգևոր կյանքի մեջ ավելես մեծանում։ Հասկանում ես, որ բաներ կա, շատ բաներ կա, որ աստված մեզ տալիս է շատ པարզ։ Անքան parz է որ մենք հաճախ չենք ուզում դրանք ընդունենք։ Որտեւ Աստծո պատվերը մեզ համար parz է, Աստված խճճուիշ բաներ մեզ համար չի պատրաստել, որ մենք խճճվենք, մոլորվենք այդ ճանապարհների մեջ եւ չհասկանանք, ի՞նչ պետք է անենք, սա անենք թե սա անենք։ Եվ Աստծո խոսքը մեզ հստակ նորից պետք է իհայտվի, ասում է, սակայն ամեն բանի աղջյանը մոթեցել է։ Աստծո խոսքը մեզ ասում է, որ արդեն վերջի ժամանակն է։ Ամեն բանի աղջյանը մոթեցել է։ Եվ այս ամեն բանի աղջյանը մոթե Ու քանի որ մոտեցել է գոնե 3 բան այսինքն թե Պողոս Առաքյալը մեզ ասում է որ մենք պետք է կամ պարտավոր ենք անենք 3 բան։ Չնայած շարունակության մեջ մի փոքր մանրացնում ạ կարող է նաև ուրիշ գրվածների մեջ էլի մտքեր ավելացնենք։ Բայց ժամանակի համանախագահ առումով հենց այս 3 կետի վրա փորձենք այսօր կանգնենք։ Առաջինը՝ եղեք զգաստ, երկրորդը՝ աղոթքի մեջ լինեք արդուն, եւ երրորդը՝ իրարու հանդեպ սեր ունեցեք կամ ամեն բանից առաջ իրարու հանդեպ սրտանց սեր ունեցեք ոչ թե սովորական այլ շատ սրտանց առաջին միտքը որի վրա պետք է կանգնեմ սա է ուստի զգաստ եgek զգաստություն ինչու՞ն է կայանում այսօրվա մեր զգաստությունը կամ զգոնությունը ես հավատում եմ որ մենք զգաստությունը այսօր կայանում է միշտ պատրաստ լինելու մեջ Քրիստոսի գալուստին։ Իսկամ մենք զգաստ ենք այն ժամանակ, որเปս քրիստոնյա, երբ որ մենք պատրաստ ենք նրա գալու։ Որտեղ նրա գալը ըստ աստու խոսքի կարող է լինել ցանկացած պահին եւ Եվ զգաստությունը, քրիստոնեայ, ոչ զգաստություն, զգոնություն, ուշադի լինելը, կայանում է սրանում, ոնց անեմ։ Ինչպես անեմ, որin ին բոլոր ջանքը դրած կարողանամ նրա գալեսցյան օրվան լինել պատրաստ, ո՞տեղ չգիտեմ որո՞ն որ է գալուս։ Ինչպես հարսը չգիտի փեսան երբ է գալու, ես մատթեոս ավետարանի 25-րդ գլխի, այնպես մենք չգիտենք մեր փեսան երբ է գալու։ Եվ մեր պարտականությունն է մեծագույն պարտականություննա որտեղ դրանից կախված է մեր հավիտենական կյանքը ոչ pakas եւ ոչ ավել մի ամբողջ հավիտենություն կախված է այն հանգամանքից թե ինչքան են զգաց մեզ այսօր ինչքան են պատրաստ նրա գալստյանը նույն պետրոս գլխի առաջի պետրոս գլխի մեջ երկու տեղ դարձյալ խոսում է այս մտքի մասին Առաջի գլխի 13-րդ խոսքի մեջ ասում է. Ձեր մտքերը գոտե պնդեցեք։ Ես ամբողջ հামার չկարթամ։ Որիշ բարերով ասած, որเปզի պատրաստին է Քրիստոսի երկրորդ գալստիան համար շառնակության մեջ, հատվածի մեծը չեմ ուզում կարթամ։ Ինչ մտածում եմ, մի գոտե պնդել, ի՞նչ է նշանակում։ Լավ, ես ինքս ինձ գոտի կապեմ հрьяների մեջ, գոտի կապելը այդ մշակույթի մեջ։ Ցույց է տալիս պատրաստ լինելու վիճակը։ Ես երբոր բանակում եզ արավ բոլոր եղբայրներով, ովքեր ծառայել են գիտեն։ Երբոր բարսանում եզ դիρκել նա མ་նառավ նրանք, ովքեր մասնակցել են այս պատերազմին, ավանականը որ 44 օր, եթե ոչ ավել երևի իրանց հաքիշորը չեն հանել։ Որտեղ նախ այդ ժամանակը չի եղել հանելու, որտեղ ամեն վարկյան վտանգ կա, ամեն վարկյան թշնամին իրանց արջև կանգնած, ամեն վարկյանին կարող է պետք լինի հարձակվել կամ նահանջել։ Մեր դեպքում դե ավել շատ նահանջա աղել։ Բայց միշտ դու պետք է լինես պատրաստ։ Դու չես կարող բանակում, երբ դիրք, եր որ բարձրանում ես դի귿ում, դի귿եր գնաս, փափուկ բարձ դնես, եւ խոսքը նույնիսկ չէ կարող գնալ, որ մեզ համար յոգա անդոշակ ծերենք, վեր մաք բարձ փափուկ, շորերներս հանենք, մեաց հայվենք, քնելու ցառաչ, որտեւ հասկանում ես, որ ամեն վարքյան տշտամին կարող է գալ։ Եվ լինում է բահեր, որ գալիս է։ Եվ ինչքան է, որ դու ինչքանով որ դու զգացել ես լինում, կամ սենց ասեմ, Այն դիրքը, որը զգաստության մեջ էր, որը պատրաստականության մեջ էր, այնտեղ ված բաները ավելի քիչ են տեղունանում։ Եվ հիմնական կորուստները լինում այն են այնտեղ, կոն, որտեղ աչար գիդեք ինչումներ զգաց չլինելու մեջ պատրաստ չլինելու մեջ քնած լինելու մեջ եւ Տերը ասում է որ կա այսօր վտանգ նույն Պետրոս թղթի 5-րդ գլխի 8-րդ խոսքում այսպես է խոսքեր ասում արթուն եղեք եւ հսկեցեք այս բառից դուրա գալիս ոչ մեն արթուն եղեք եղել է այս ժամանակ ես արթուն եմ եղել բայց մի այլ ժամանակ ծրված եմ եղել Շատ մարդիկ կարող է այստեղ շատ չասեմ, որոշ մարդիկ։ Лаվ, նստած լինել է այստեղ, բայց ծրված լես են աստու խոսքը։ Չլինեն ուրشادիր։ Բայց Պետրոս գլխի, 5-րդ գլխի 8-րդ խոսքում գրված ասմա, է. «Արթուն եղեք եւ հսկեցեք»։ Գիտեք ինչի համար։ Որտեւ ձեր թշնամին, Սատանան, մռնչող արյուծի պես ման է գալիս, թե ու կլի, կամ ու կուլ կա, կուլտա, կամ միշտ վտանգ կա մեզ համար քրիստոնյաներիս։ Միգուցե քո կո, հարևանի համար այդ վտանգը չկա, իր համար ուրիշ վտանգ կա։ Ավիտանական կորստի վտանգ կա, չգիտեմ, ուրիշ վտանգներ կա, անպաշտպան լինելու վտանգ։ Բայց մեզ համար վտանգ կա։ Թշնամուց վնասված լինելու։ Երբ գիտեք, երբ որ ես հարվածը կարդում ենք, մենք հաջող մի ենք միանգամից արյուծ ենք ապացուցնում, չէ՞ ես, արյուծը ոնց տեղ գամ ես։ Դե արյուծները մեզ այդիշ գործունեություն են ծած, բոլորի կենթան բանական այգում են մայս ով արվել շատ խորանանք տեսնենք որ այդ արյուծը արյուծի դեմքով չի գալի ոչ էլ տեսքով է հաջող գալիս երբ հոսի միջոցով է գալիս փոխաբերության խաթարված փոխաբերության միջոցով է գալիս ված խոսքերի միջոցով է գալի մեր կյանքի մեջ ված արժեքների միջոցով է գալիս եւ կամած կամած մեզ իր կողնա դարձնում եւ ինչպես արսենը ասես որ փոքր բաների մեջ մարդիկ կան պարտվում են այդտենս փոքր միտեղ պարտվել ես իր Միտեղ պատահեցիր քեզի, միտեղ սեր ցույց տվեցիր, միտեղ ձեռդ կեր բանից չանեցիր, որտեղ պետք է անեիր, եւ քիչ-քիչ տեսնում ես քո կյանքի մեջ փոքր-փոքր պարտություններից քո ճակատամարտը տեսնում ես դու պարտվում ես արդեն։ Մենք մեր պատերազմը միանգամից չենք պարտվում, մենք ենք ընթունենք։ Բլուր-բլուրի հետևից, սարսարի հետևից, դաշ-դաշտի հետևից Փոքր պարտություն, այստեղ փոքր պարտություն այնտեղ, եւ հետեվանք եղավ այնիշ որ եղավ։ Եվ հաջող մարտիկ ասում են. Ինչի՞, կյանք ինչի եմ կյանքը այսպես է դասավորվում։ Ինչի՞ էս չեմ կարող ասել լեաժեկ ցարայեմ, ինչի՞ բավարար զորություն չունեմ, որտեղ փոքր-փոքր ներդրում չես արկող քո կյանքի մեջ։ Ձերից տվել է շատ բաներ քո կյանքում։ Սկզբանեն լինել նաև նշանակումը չտրվել աշխարի ցանկություններին չտրվել աշխարի կարժեքներին ամենամեծ վնասը մեր կյանքի մեջ որ կարող է տալ ես ինձ ասեմ նույնիսկ աշխարը չի ես չեմ խոսում նույնիսկ սատանայի մասին նրանք ովքեր երկար տարիներ են հոգևոր կյանքի մեջ երևի կհասկանան ամենամեծ վնասը որ մարդուն տալիս է դա մարդու եսն է արդյոք է գույսնա հսմարտ ինքը Իրան, ամենաշատ ինքը Իրանը վնաս տալիս։ Եվ եթե Քրիստոյան կարողացավ հartifactId իր անձը, իր ծույլությունը, իր ցանկությունները, կարողացավ իրան հartifactId իր մտքի մեջ ուրիշ ոչ մի ուժ ի զորու չի մարդուն հartifactId։ Որտեղ մարդը պատվում է Ներսից, մարդը պատվում է իր ցանկություններից, մարդը պատվում է իր սխալ մտածելակերպից։ Եվ մենք պետք է այդտեղ շատ զգուշանանք։ Թե մենք ինչ ենք նայում, թե մենք ինչ ենք լսում, որովհետև այդ բոլոր բաները անմիջական կապ ունեն մեր հոգեվոր կյանքի հետ։ Հնարավոր չի դու սխալ բանի հետ լինես հաղորդ, եւ գազ այստեղ, եւ հանկարծ մի անգամից մտես Աստծո ներկայության մեջ։ Հնարավոր չէ այդպիսի բաներ, որովհետև Աստծո ներկայությունը ཐանգ է։ Եվ մի այս երբությամբ մեջ եղող մարդիկ կարող են մտնել նրա խորքերը։ Հูกաս ավետրանի 1200 գլխի 35 խոսքում այսպեսի միթ կգրված. ᱟսմա ձեր ձեռքերը մեջքերը գոտեորված լինեն եւ ճրակները վարված։ Հիսուսը մի առակա առակ պատում. այն цаռաների մասին, ովքեր պետք է ծիրոճ դիմավորեն, եւ առաջին նախադասյունը սա է. թող ամեն ժամանակ ձեր գոտին ձեր վրա լինի եւ ձեր ճրակները միշտ վարված լինեն։ Եվ հաջոր նախադասությունը որ ասում啊 Դուք եղեք այն մարդកանց նման որոնք միշտ ծիրոճը կսпасեն ամբողջ առակը մի չունեմ կարդալու բայց մերտեր Հիսուս Քրիստոսի մեզ համար եղած պատվերը սա է եթե ուզում ես ինձ հետ ավիտենության մեջ լավագույն ժամանակներ ունենաս եթե ուզում ես որպես իմ ծառա որպես իմ worth-ի արժանանաս ինձ անից գովեսթի դու միշտ պետք է սпасես իմ ներկայության իմ գալու։ Եվ սա պատվեր է ումես համար։ Ամեն Ամ քրիստոնյա պարտավոր է միշտ իր ամիտքի մեջ ծալելս բանը, որ շուտով տերը գալու է։ Ես պատրաստ եմ թե ոչ։ Եվ գիտեք, հաճախ մենք մոլորվում ենք, եւ մոլորվելը կավաչի նույնիսկ նոր քրիստոնյա կամ հին քրիստոնյա կամ նույնիսկ ծառայության ղարքի հետ Ես հասկանում են, որ մոլորվեր, եմ, որ մոլորվելը, որտեղ հաճախ ես էլ եմ ինձ մոլորված տեսնում շատ հարցերի մեջ։ Երբ որ մենք սկսում ենք մտածել, որ մենք արդեն խորอัลմատներ են գցում, մեր կյանքը կամոս կամոս լավանում է, եւ սկսում ենք ես ձեւ մտածել, մենք մոռանում ենք, որ մենք Իհարկե մենք նույն ձև ծառայում ենք, նույն ձև գնում ենք տնային խնбаք, նույն ձև չգիտեմ ծառայության են գալի, մեր ձերքերը բարձացնում ենք, բայց այստեղ ինչfor բանա կատարվի։ Մեր կարևորագույն նպատակից մենք շեղվել ենք։ Այդ բոլոր բաները պետք է անենք։ Իհարկե դու պետք է գնաս քո աշխատանքի, քո զավակների համար հաս պետք է իրակուր պատրաստես, հարաբերության համար պետք է հոգաս, որոշ բաներ պետք է անես եւ ստեղծես եւ շաշվես եւ գնաս առաջ, բայց ամենակարևոր միտքս այն է, գործարե ուրագույն նպատակակետը որն է հոգյանքի քո աշխատավարձը խոսքի 100.000-ից հասնենք 1 միլիոն ինչ որ բիզնեսի մեջ շատ առաջ գնալ թե դու ավելի շատ կենտրոնացած ես նրա երկրորդ գալեսցիան վրա արդյոք դու պատրաստ կլինես կամ երբոր նա գա որքանով պատրաստ կլինես հարցը սա է որքանով մի հայտնի խառոզիշկա པոլ ոչերանունա որոշների տունունից այդ դրկերիս կա որ եթե առաջնորդական գազմին մեր ատվազ եղբայր այդ դրկերից բաժանել էր սողական դիրքերեն աստվածաբանական։ Մի պատգամ լսեցի որ տալիս էր մի քանի հազար օկանոս 7000ական ճամբարին, մի քանի հազար։ Դալիճի շատ մեծ էր։ Եվ գիտեք պատգամը ինչպես է սկսում։ Աստմա այստեղ կամ նստած մարտիկ, ովքեր իրենց հավիտենությունը պետք է հասկացնեն դժողքը։ Եվ կատարյալ լրությունա տինու դալիջի մեջ, կատարյալ։ Բոլոր Սուրբ Հոգով աղոթող մարդիկ են, բոլոր եկեղեցու անդամներ են, եկեղեցիները մարտիկ եկեղ 70-ըն ուղարկել։ Եվ հետո շարունակումա ինչի։ Որտեւ մեխը տեղ գդել Մարկանցյանքի մեջ, որտեւ մարտիկ աստո ներկայությունը միջալյոց են նայում։ Եվ բաներ կա, միգուցե այսօր մենք զարմանանք, բայց տարիներ հետո այդ հետ բանը մեն սկսումա հետ քաշել հետ պահել աստծո տնից։ Եվ դրա համար մենք պետքա շատ լուրջ լինենք հոգեոր բաներին։ Երբ որ կարևոր միտքը որ այստեղ ասումա, որի վրա շատ չեմ կենտրոնանա, որովհետև շատ հաջողակի է խոսվում, աղօթքի մեջ լինել Արթուն։ Հոգեորապես Արթուն լինելը մշտապես աստծո խոսքի մեջ գահված աղօթքի հետ։ Եթե ինչ որ մեկը ուզում հասկանա, է հասկանային, որ արդյունա հոգեորապես թե քնածը պետք է միան նշանակ նա իր հոգեոր աղօթքի կյանքին։ Ինչปիսի աղօթքի կյանք ունես դու։ Եթե քո աղօթքի կյանքը լավ չի, արդուն լինելու մասին խոս չի կարող լինել։ Աղօթքի մեջա, որ մենք ստանում ենք այն բանը, որ ինչ-որ ինչ, ինչ, պետքա անենք Աստծո համար մեծ առողջությունը, իմ տեսիլքները, իմ նպատակները աղօթքի մեջ ա որ աստված խոսում մեզ, մեզ ա ինձ հետ։ Աղօթքի մեջ ա մեջը որ աստված մեզ առաշնորթում ա, մեզ առաշնորթություն ա տալիս։ Եվ նույնից էս միտքը պիտի կրկնեմ։ Իմ հոգեվոր առողջությունը, իմ հոգեվոր արդյուն լինելը կախված ա միայն աղօթքից։ Եվ չնայած այլ բաներ կան, բայց այն կարևոր բաներից մեկ աղօթքն ա։ Եվ ոչ միայն ընդհանուր աղօթքից, նաև անհատական աղօթքից։

Ես եเล մեծ zevի մարդ։ Երբ որ գնում ենք, դնում ենք արդեն մեծ ծախսուն ենք անել ու եւ այլն։ Եվ հաջախ դնկատել եմ հոգևոր կյանքի մեջ էլա տենց։ Մենք հաստնում ենք քրիտիկական պահի մեծ առրայության մեջ, որ հասկանում ենք, որ այս հարցը միայն աղօթքով է լուծվում։ Մեր երկրի հարցը միայն աղօթքով կարող է լուծվել։ Շատ բաներ կա այս կյանքի մեջ, որ տեղին չի, աղօթքի փակասի պատճառով որտեղին չի։ Եվ շատ լավ ճոկում ենք դա։ Başat lavah jokelov yev haskanalov handerts hachaq noris tulanumeng hachaq noris tsulutyun gortsum yes aval shat qasem tsulutyun vot e tsulutyun gorteluts heto ya vor du tulanum es tsul mart idavar parkatsa divanin voch ban havaschuni anelu voch er ashghatelu yev mior haytnaberuma vor ink ta vartsere petimuti bas gumar chuni vot e tsul ya gtnvel Ո՞տե մի փոքր պետքա չարչարվել, իրանձի վրա աշխատեր։ Եվ նույնը մեր հոգեվոր ընտասքի մեջ, աճան գտնում ես ծառայության, վետերանության ուզում ես խոսաս։ Տեսնում ես բաներ ես ասում, դու էլ չես հավատում դրան։ Եղելա որ գնացել ես, գտնում հիվ ես հիվանդի մոտ աղոթելու ասում ես։ Եսը ինչ աղոթեմ սրա համար։ Դու էլ չես հավատում, որ ինքը կբժշկվի։ Դու էլ չես հավատում, որ Աստված Կարմիր ծովը բացել է բազմ հազարավոր հրաշներ, ալի չես կարող հավատալ։ Բարերով հավատում ես։ Բայց եթե որ գնում ես կանգնում ես լուրջի վանդի մոտ սկսում ես շահավատալ դու ինքդ քո մեջ քո մեջ փաշկասներ ես սկսում առաջանա Պաճառը որն է այլ լավ հասկանում ես իշ្នա պաճառը ծույլ ես եղել Եվ որպեսզի շատ չերկարացնեն միանգամից ցանցենք երրորդ բաշնին Եվ ամեն բանից առաջ իրար հանդեպ սրտան ծեր ունեցեք միգուցե ասեք վերջի գալեսցյան հետ մեր իրար նկատում ես ինչպես է կապված ինչը ա տերը հատուկ եւ սա միակ տեղը չգիտե՞ք երբ որ այս թեման ուսումնասիրում եք նույն Պետրոսի մեջ Ղուկասավետրանի մեջ թղթերի մեջ շատ տեղ կա գրած որ օրինակ որ թղթերը խոսում են հիմնական վերջի օրերի մասին հատուկ ամենտեղ սիրո մասին շեշտվում է գիտե՞ք ինչի համար օրինակ մัทթեոսավետրանի 24-րդ գլխի 12-րդ -24 -գրվ խոսքում գրվածը որ անորոշությունը շատանալու պատճառով շատերի սերը պետք է սարճի Կամ մի տարբանությամբ այս տարբանության մեջ գրածա պահի, պաղի։ Այսինքն երբ որ աննույնությունը շատանում է, մեր միջի սերը սարճում է, դրան հակառակ։ Եվ այս սերը կարող ենք դեպի աստծունն էլ ասել այդ սերը։ Այսինքն աստոնկատման մեծերը կարող են սարճել։ Բայց երբ որ աստոնկատման մեծերը սարճում է, դրա արտահայտությունը ինչպես է լինում։ Իրալ նկատմանը սերը սարճում է։ Որտեվ եթե իրար նկատմամբ մեծ երս արժում, հա սա ապացույց է այն բանի, որ աստոն նկատմամբը մեծ երս արժը։ Որտեվ այն վերաբերմունքը, որ դու ունես նկատմամբ աստոն նկատմամբ, դա արձագանքն է այն վերաբերմունքի, որ մենք ունենք իրար նկատմամբ, եւ բոլորս հրա մասին շատ լավ գիտենք։ Եթե մեկը աչու ձախ բոլորին վերավորման, եղած նա, բանի տեղ չի դնում մարդկանց, կարճունի ինչ կմտածեն, որևէտեղ չի ուզում զիճի, որևէտեղ չի ուզում համբերի, դրանք բոլոր կაფացա սիրո հետ գտնվել եք սալագության համար։ Կարդացեք առաջի Կորինթացի 13-րդ գլուխը, որը միչ ունեմ կարդալու։ Սերը ի՞նչ է անում։ Համբերում է։ Սերը ինչ-պիսին է՝ զիջող է։ Եվ <li><li>նիքը նման բաներ կարող ենք ասել։ Կարող ենք նույնիսկ ուրիշ թղթերից կտրցնել եւ մի մեծ ցանց սարքենք, թե ինչպիսին է ծիրարտահայտությունը։ Եվ գերեք խոստովանենք, որ մենք բոլորս քիչ թե շատ դրա մեջ պակաս ենք։ Իմիջալուրսը ասեմ Մատթեոս ավետրանի 24-րդ գլխում երբ որ խոսում է վերջի օրերի մասին վերջի եկ եկ օրերի եկեղեցու համար երկու եկ մեծ մեծագույն մարտահրավեր ա Հիսուսը փոխանցում այսինքն որ եկ եկեղեցին ու զաշ ճուզած այս երկու բանին պետք է հանդիպի առաջինը սուր մարքարենները եւ երկրորդը արդեն ինչու կարդացի որ շատերի անոնության պատճառով շատերի սերը պետք է սարճի Եվ երկու տեղում գիտեք իշույն բառն է օգտագործված որին զարմացնում էի չեմ կարող հասկանալ շատերի ինձ համարան հասկանալի բառը ինչ են աշականում շատերի պատկերացնում է sɛ ֆելոք բոլորս նստած աս ենք ասում հեշթագներ ենք sɛ ես ֆելոք հիմա համառ քարոզում եմ հիմա լավա βαտա հիմա քարոզում եմ հիմի աստվածածմա վերջորը շատերը կնգնեն մոլորության ցուղակի մեջ եւ կնգնեն ես միուս արեցյությամբ մոլութիամ մեջ այսինքն սերը կսար չի իրանց գիտեք ինչի՞ცა եթե անձրևոտ եղանակներին ապա դերասար գարունն է անձրևոտ է եւ գետը քիչ ջուր ունի իրա մեջ առը ջուր չկա մեջը եթե անձրևոտ եղանակ, է եղանակը եւ այդ քո գետը ցամակացա ցենց հազի վառույտ պես է գնում բայց եթե բայց եթե շո ժամանակները գան Երբ որ դժվար ժամանակներ է գան, երբ որ ների թակավորությունը հայտնվի, երբ որ կողից ինչ-որ մեկը չի լինելու որ քեզ աջակցող անի, կներեք այդ բարի համար, որ քո ទីքունքին կանգնի, երբ որ հովներին ավաչեն տանեն եւ դու միայնակ մնաս, այդ ժամանակ ինչ պետք է անես։ Երբ որ յեկնային օրնությունները դադարեն ամբողջությամբ եւ պետք է փորձվի քո եղած հավատարմությունը, պետք է փորձվի քո աղօթքի կյանքը, պետք է փորձվի քո վստահության չափը, ինչքան ես դու վստ아ում ասցու։ Այսքան պատրաստ ես ինքդ վերջ գնալ Քրիստոսի հետեւից։ Թե դու թե քո Քրիստոսի հետեւից գնալը համանապատակվում է մինչև դահլիճ գալը։ Այսինքն դու եկար դահլիճն ստացի իր եւ գնացի տուն, քո Քրիստոսին հետեւելը ես քանով է համանապատակվում։ Բայց աստվածապաշտությունը բերեք ընդունենք ես եղած դահլիճից ավելին է։ Ինչ է նշանակում որ մեսերը պետի սարճի Իմիջալոծ ասեմ, եթե հիմա որոշները ես արդեն սարջելա։ Նույս կերկնեմ ես միթքը։ Բայց ի՞ն ժամանակ ոնց պետք է լինի։ Եթե սառածության ժամանակ։ Մի քանի միթք եմ գրել, արագ ասեմ։ Սիրո սարջել նշանակում է հոգևոր ծարավի բացակայություն։ Ուշադիր նայեք հոգյանքի մեջ։ Դու աղօթքի կարիք ունես թե չունես։ Ասքան եթե մարթը ինքը աղօթքի կարիք չունի, որ զորովայրը ստիպում աղօթել պայքար aria մեջ, այդ պայքարը որ կա, դա, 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 դա դեռ նշանակումա որ ինքն خابրումա։ Ու դ կենթանի մարթը, այն մահվան յեսի, գոնե խրխրում է հլա։ Այդ խրխրոցն է, էլի, որ դու գոնե ուզում ես, հլա մի հատ ջուր տվեք, հլա մի հատ բժիշկ կանչեք, գոնե մի մի չար ուզում ես անես։ กոնե ֆարկաստու է ցանկությունը կա։ Մարթիքը այ░դ չունեն արդեն։ Եկեղեցու արժեքին նվազում Սարճած ցերը ցույց է տալի, որ որոշների մեջ եկեղեցի եկեղեցին իր ազժեկը կօգտնում է։ Իս եկեղեցին ծiroշտում։ Այլևս պարտադիր չի, որ ես եկեղեցի գնամ։ Ես կարամ ինտերնետով էլ խորհուրդներ նայեմ։ Այլևս պարտադիր չի ես, չի գիտեմ, մի այտասամյակ անտնային խմբակ եկեղեցու ժողովի մեջ, ինչ որ ինչ -ո, որ եկեղեցի զբաղված է, ես ճանապարհով գնամ։ Սա ցույց է տալի, որ մարդուս ցերը սարրելա։ Անշահ հentrutsian կորուստ։ Ին բարի ժամանակներին, օրինակ 50-ական ժամանակներ, ես հիշում եմ շատ մեծ շախխնդրության որակ կար մարտկանաց մեջ։ Բայց այսօր, եթե շատ ուրشادիր նայենք, տեսնենք որ որոշտեղ շախը գլուխը բարձացնում։ Ինչ զրանից ինչ օգուտ։ Եվ դրա համար որոշ բաներ սկսում են եկեղեցում ճարվել կամ դժոյել որոշ ծառայություններ։ Այսինքն բաներ կա կապվումա փողի հետ։ Աստված չանի մենք դրան հասնենք։ Ես նայելով մեր եկեղեցական ընտασկին շնորհակալ եմ մեր արդեն եղեցում դրված հինքի համար եւ լսելով ուրիշտ եղեր ես եղել ավովոլու ժամանակ շատ Ամերիկայից Եվրոպայից աշխարի տարբեր մաս համակներից հույների կամ քարուժի ներ կամ ուցուցի ներ հետ եմ հաւթակցվել եւ կամ իրans աջակամները եւ դասերը լսել տեսել եմ որ շատ եկեղեցներ կա որտեղ բացարձակ սա բացակայում է այսինքն մարդ ինչ որ անում է դրա դիմաց գումարա ուզում Ուզում ես հաս հաս կանալիա տունը չի։ Ոնց որ մալթիրատունը ամաները լվանամ, եկել 1000 դրամ։ Հա 1000 դրամսսս հիշեց, երեկ էլիքը գործտեղին ձոկնելա, ասի քեզ աշտաբարձեմ տալու, առավոտը հélav ուզեց արդեն։ Հասես պապ աշտաբարձես երբես տալի։ Մտած մեկ ուզում է հիշում, այդ ի՞նչ աշտաբարձի տամ։ Եկի հիշեցի 1000 դրամ պարտեմ արդեն։ Այս բայց ես եմ իրան ասել կտամ գործտեղը։ Տարмеся որ բան առնեմ չենք տալի ինչե ամենից մի այն փողի հետ կապված կլինի նվիրատության եւ հավատարմության կորոստ մերեք ընդունենք մեր մեջ շատերի մեջ նվիրվածությունը ա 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 Ենքան խանդավառված որ բաները մարդեր որ ես չպտի անեի նույնիսկ։ Ես հիշում եմ մի տարի եկեղեցում ձմերպապեի մանկալի չկթան։ Եվ ասացին գնանք աշխարից մի հատ տղա բերենք, որ ձմերպապ լինի։ Չգիտեմ մաթիկ հիշեն չեն ինչի, ես հիշում եմ որտեւ իմ հետ է եղել այդ դեպքը։ Ինձ ասան ի՞նչ ձմերպապ, ժողովուրդ։ Սառնություն նաև հարաբերության մեջ։ Գիտեք մի երկու բառ եល ասեմ լավ ոնց որ երկարացրի խոսքս մենք եկեղեցում ֆարկած ոս այս տարի շատ ամուսնություններ ունեցանք այս մի քանի օրից իմ եղբայրները ամուսնանում եւ ես էլ իմ կյանքը այդ паին հիշելով այդ ժամանակները հիշելով լավ ժամանակներ էր ինչքան զույգերը իրար հետ սիրով են լինում այս ժամանակջո՞ւ, ասենց սիրով տարված, երկնքի մեջ են իրանք, ասենց նայում ես հարսանիքի տեղը, միայն իրար են նայում Հես արսանի դես գտնում ու ուզում ես նայես մյդքեսoverline-ի չիoverline-ում։ Այդը կարող է բանի տեղ չի դնում ես։ Իս մի քանի արսանի գնացեմ ոչ մի զույգ մեզ չին չեն նայել։ Իրանց իրանցով իրար նայմ են ժպտում են, ջան են ասում, ջան են լսում։ Իրանց համար են 300 հոգին գույցուն չունեն։ Որտեւ սիրում են իրար։ Բայց ասեմ ժամանակավոր երևույթ է։ Մի քանի ամիս ասեմ, մի քանի տարի, տարի լավագույն, եթե տարի ասեմ, դա փառավոր վիճակ է։ Եվ արդեն մարդ պետք իրա սիրո համար պայքարի։ Արդեն իրասերը ինչ որ կեր պետք ապացուցի։ Արդեն պետք իրանձի վրա աշխատի, որ դիմացին ապացուցի, որ ես քեզ սիրում եմ։ Եվ ամբողջ խնդիր այդ ժամանակ առաջանում։ Այո, մենք բոլորս շատ սիրում ենք իրար։ Բայց մեսերը հաճախ ապացուցի կարիք ունին։ Եվ ապացույցը ներսի է, որ ես ուղղակի ձեզ, ձեզ ասեմ, ես որ ձեզ շատ եմ սիրում։ Մենք պետք է ինչ որ բան անենք դրա համար։ Բայց ոչ թե դրա համար ինչ որ բան պետք է անենք, մեր անձերի վրա պետք է ավելի շատ աշխատենք։ Բերեք ընդունենք, որ իրենա դա մեծագույն գործողությունն է, որ մարդը կարող է անել հարաբերության մեջ։ Դա մնա մեզ բանն է։ Եվ ես ասեմ, դա մնա ցանը բանն է։ Որտեղ դու պետք է մարդ կան սիրես։ Որոնց ոչ -որ դու ես արժանի, ոչ էլ Իրանք են քեզ արժանի նենցա ներսը բերել որ դες նենցա դասավոր է որ դուք իրար կողնից եք սկուղակի այսօր դուք իրար հետ նույն եկեղեցում ծառայեք դուք իրար հետ նույն ճանապարհով գնաք նույն ճամբարը անցկացնեք չգիտեմ նույն սենյակի մեջ քնեք խոսքը ճամբարի մասին է եւ դա աշխատանք է եւ ցանը աշխատանք է եւ այդ աշխատանքի մեջ եթե մենք զախողվենք վերջիորը այս խոսքերը մեզ համար ճշմարիտ կլինեն որ մեր սերը սարջ սարելա որ մենք մեծագույն արժեքը կորցրել ենք Թող Աստված օրհնի ձեզ առաջարկում եմ այսին աղոթք անենք